Գների իջեցում սառնարանների եւ սարցարանների համար սկսած 79,000 դրամից։ Վենուս Պարոն Գասպարյան, նախ ընդունակ մեր խորհրդավակցությունները, կխնդրենք նշել, թե կոնկրետ ինչ դիպված կարող է միշտ ձեզ հետ մնալ պարոն Գասպարյանի հետ կապված։ Իրենից միայն կարող եմ եսպային ասել, միշտ իր խորհուրդները, իր թողած երաշխիությունը, դպրոցը, դասը եւ հոգեոր մարդկային վերաբերմունքը, որ դաստիարակությունը, որ նա ինձ սովորեցրել է, ոնց պետք է մարդ լինես, հետո մնացածը արդեն մասնագիտական քո շնորհքն է եւ քո աշխատասիրությունն է, բայց կարևորը առաջերտին մեր մարդ պետք է մարդ լինի, որ հարգվես, սիրվես, որտեւ ոչ մեկ ասում էր կյանքում չի մնում այս երկրի վրա, ուղղակի պետք է լավ անուն ունենաս, որ միշտ ասենողորմի։ Ինչո՞ր հետաքրքիր պատմություններ, հուշեր կան կոլորիտային։ Շատ կան, ճիշտ ասած, բայց այսօր կներեք, իհարկե սպայն տենց չեմ կարող կենտրոնանալ հիշել, իհարկե շատ կան, առիթ կլինի, ես կպատմեմ, շատ բաներ կան, որ մարդիկ եղակ չեն, այսինքն պատմություններ կան, որ շատ կկիսվեմ, ուղղակի այս պահին ինձ կներեք, շատ երկար չեմ կարողանա։ Մենակ ասեմ, շնորհակալ եմ իրենից, որ ինքը ինձ փոխանցեց իր շնորհիվ, ես սկսեցի սիրել այդ գործիքը եւ նվագել, եւ մեծ սիրով եմ անում այդ ամեն ինչը, եւ փառք ու պատվով կշարունակեմ իր տված դպրոցը։ Ներողություն, մենք մի փոքր ուշ միացանք, կասեք ինչ հիշողություններ ունեք վարպետի հետ կապված։ Ես նոր ասացի, իհարկե կներեք, չեմ կարող երկար հիշել, պատմել այս պահին, հետո առիթ կունենանք, ես կպատմեմ, կկիսվեմ, բայց ասացի, որ իրանից միակ կարող եմ ասել, որ ինձ իր համար շատ կարևորագույններից մեկը մարդկային արժեքներն էր, որ մարդը մարդ լինի, եւ մնացած բաները, ասում եմ Ջիվան ջան, դա ձերի գործ է, կոպիտ ասած, ասում եմ մարդ ես, Աստված քեզ կտենա ու բարին քեզ կօգնի, միշտ քեզ պահապան կլինի, ասում եմ ես Աստծո պահած տղա եմ, ինձ ոչ մեկ կյանքում տենց չի օգնել, ճիշտ օգնություններ եղել են, հարապես եղել են իհարկե, բայց ասում եմ ես Աստծո պահած տղա եմ, ու դու էլ տենց տղա ես, որ ինքն շատ էր վստահում, սիրում, եւ ես վարկ ու պատով իր թողած ժառանգությունը, իր դպրոցի կուլտուրան ես պետք է շարունակեմ այդ ուդուկը։ Իր խոսքերից կհիշեք, ոնց էր ձեզ դիմում։ Ջիվան էր ասում, ես էլ իրան նույնպես Ջիվան էի ասում, փոքր հասակից ինքը տենց էր ուզեցել, ասում էր ինձ Ջիվան կասես,